Օրվա նորությունների ընդհանրացմամբ այսօր հի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Մեկը բոլորի, բոլորը մեկի համար։ Հենց այս սկզբունքով են առաջնորդվել զինծառայողները ապրիլյան պատերազմում։ Քաջորդիներից մեկն էլ մեծ մանթաշցի Արման Անդրեասյանն էր։ Վարչապետն ընդունել է Արժույթի միջազգային հիմնադրամի հայաստանյան առաքելության ղեկավարին։ Քննարկվել են նաև 2014-ից 17 թվականների ծրագրի ամփոփիչ արդյունքները։ Գործադիրի ղեկավարի հանձնարարականը Գյումրու սելեկցիոն կայանի արդիականացման վերաբերյալ նոր հեռանկարներ կայանի համար։ Հայաստանի տաքսի ծառայությունների գործատուների միության նախագահ Վահագն Սահակյանի կարծիքը տաքսի ծառայությունների մասին։ Միացյալ Նահանգների կոնգրեսականները կոչ են անում Թրամփին ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Նախ սահմանի մասին։ Գիշերը Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 25 անգամ հայ դիրքապանների ուղղությամբ արձակելով շուրջ 400 գրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը ձեռնպահ են մնացել պատասխան գործողություններից և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Մեկը բոլորի, բոլորը մեկի համար։ Հենց այս սկզբունքով էին առաջնորդվում զինծառայողները ապրիլյան պատերազմում։ Քաջորդիներից մեկն էլ մեծ մանթաշցի Արման Անդրեասյանն էր։ Կրվիդաշտում ժամկետային զինծառայողը հերոսացավ իր անձնվեր ծառայության արդյունքում։ Արման Անդրեասյանը մեկն էր այն 18 զինվորից, ում մարմինն ադրբեջանական կողմը վերադարձրեց հայկականին։ Մեկ տարի առաջ հենց այս օրը հարազատները Արմանի դին հողին հանձնեցին։ Ծնողների միակ սփոփանքը Արմանի մասին հուշերն են նրա նկարներն ու պարգևները։ Հարավտքենին մենակ նստեմ ստեղ, դա փեճը գվարենք, գյուղի ապրող մարդիկ ենք։ Ես կմզածեմ, թե ոչ թե կմեղադրեմ, այլ կմզածեմ, թե այ պալաջան, եթե քեզ գցեն հետ նահանջը, ինչի հետ չնահանջիր։ Ինքը մենակ լոգ մտածել էր, թե ես ունիմ դժոքի հրամանատար էր այդ ժամանակ երեխեն, համը դիրքի պատասխանատվությունը իրա վրան էր։ Դե երեխեն իրա տվյալ պատասխան զինվորին, եթե մի հոգին պատասխան կուտա տվյալ զինվորին, ինքը չէր կնա հետ նահանջը, ես հետ կանը մենակ հասկնամ։ Վերջնակավ ամսու 30-ին եմ խոսացի Արմանիս հետ, 30-ին, հա, խոսացի Մաջան իշխիկին ճղճեք ու շատ շտապ, խարն էր, սա մենք պոստեր բդենինք, հենց էլա ես քեզի կզանգեմ։ Ու էր ձևի գնաց Արման Սույլ, խաբար չեկավ։ Տան կրտսերն էր հերոս Արմանը, իրենից մեծ 4 եղբայր ունի, բոլորից տարբերվում էր, ավելի աշխատասեր էր ձգտող, հիշում են ծնողները, երազում էր ավարտել ծառայությունն ու շարունակել զինվորական գործը։ Ես սկսել եմ ծառայությունը, ինքը մտադրված էր, ասենք, ծառայությունից հետո գար Վազգեն Սարգսյանը ավարտեր, եթե այ բարաջան, բայց սորվեր, նախքան բանը, բանակերտարը սորվեր, սկսեր պա, համդություն ձերքը բերեմ բանակի, ասենք, ծառայությանը ժամանակ, վերջապես զինվորներ հետ կշփվեմ, մարդկանց բնավորությունը կիմանամ, որ ինձ հանգիստ են, դա վերջը սպա, եթե դարձա, եթե երեխի, մյուս երեխի բնավորությունը չիմացա, ոնց սպա դառնամ։ Հա, մեն անգամ որ ազիս ջան, ընկերներին կտեսնեմ, մտածեմ գտե Արման Սեբդի ներս մտնի, ընկերոջ հետևից Արման Սեբդի ներս պտի կա, ու միշտ կսպասեմ լակալու, հույսս չեմ կտրում։ Արմանի զինակից ընկերներն են, եկել են տարբեր մարզերից, մեծ մանթաշ հիմա հաճախ են գալիս, հրամանատարի կարոտը փորձում են եղբայրներից առնել, հերոս ընկերոջի շատակն էլ վառ են պահում, գերեզմանին այցելելով ու շիրմին խունկ ծխեցնելով։ Բառերը բավական չի Արմանին ներկայացնելու համար, լավ մարդ, լավ ընկեր, լավ զինվոր, լավ հրամանատար ու անվերջ այս շարքերը։ Լրիվ ուրուշ էր էլի իր մտածելակերպը, իր ամեն ինչը, խոսքի ես իմ ինքս բոլորի հանդեպ սրդացավ էր էլի։ Աշխատել է որպես մարդ, որպես գյուղացի, որպես մաքուր ազնվորություն։ Ապրիլի 2-ին ընթատվեց 19-ամյա զինծառայողի կյանքը։ Ընկերներն հիշում են, փրկելով իր վաշտի զինվորներից, երկուսի կյանքը տեղափոխելով նրանց անվտանգ տարածք, շարունակել է մարտը, մինչև վերջին փամփուշտը։ Այս կողի դիրքն է մեղել, ու սաղ տեսել եմ էլի ոնց է կադրվում, հենց ինքը բոյա տվե,
տաժը իր անկերներին ապրգե, մեկի հանուն եղել է Համբարձումը, մեկի Ավետիսյան Արմանը, որը Ավետիսյան Արմանին ինքը սենց ուսին դրած, բերքե տարը հասցրել է բրինդաժ, դե փակ բանկա էլի, զենքով խպե ջարդել այդ տեղի Արմանը, իրա ոտը կապել է, ու նորից Արմանը գնացել է բոյի այդ ժամանակ, հետո այդ տղու զենքը, որ ոչ մեկ չի կարծա օգտագործել, Արմանը իրա վրենա վերցրել, գրանտամիոտով ինքը խպել է տանգին։ Արմանի շիրմաքարի կողքին հերոս Արգիշտի Գաբոյանն է, նրանք իրենց այր ամպու կյանքի գնով պահպանեցին հայկական հողերը։ Հեղի նմանուկյան, Արթուր Մարկարյան, այսօր։ Չնայած Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ լարվածության աճին և ընդհանուր առմամբ բանակցային գործընթացում գրանցված սահմանափակ առաջընթացին, ԵԱՀԿ-ն շարունակում է պնդել այս հակամարտության խաղաղ երկարաժամկետ կարգավորման հասնելու ուղղությամբ աշխատանքների հարցում։ Այդ մասին ասված է ԵԱՀԿ գործունեության 2016 թվականի ամփոփիչ զեկույցում։ Զեկույցում նշվում է, որ 2016 թվականին ԵԱՀԿ տարածաշրջանում առկա հակամարտությունները շարունակել են գերիշխել կազմակերպության օրակարգում։ Մասնավորապես Ուկրաինայի ճգնաժամը մնացել է տարվա ընթացքում առանցքային մտահոգությունը, բացի այդ Լեռնային Ղարաբաղում լարվածության աճը մեծացրել է հակամարտության կարգավորման անհրաժեշտությունը։ 2016 թվականի գարնանը Լեռնային Ղարաբաղի հարցում լարվածության աճը ստեղծեց ավելի ակտիվ ճգնաժամային կառավարման անհրաժեշտություն։ ԵԱՀԿ նախագահության շրջանակներում Գերմանիան զգալի ջանքեր է ներդրել այս և այլ հակամարտությունների կարգավորման հարցում, ձգտելով ամրապնդել հակամարտությունների կարգավորման և այս հակամարտության հետևանքով տուժած մարդկանց կյանքի պայմանները բարելավելու ԵԱՀԿ-ի ձևաչափերը, ասված է զեկույցում։ Վարչապետ Կարեն Կարապետյանն ընդունել է Արժույթի միջազգային հիմնադրամի Հայաստանյան առաքելության ղեկավար Հոսեին Սամիեի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը և Արժույթի միջազգային հիմնադրամի Հայաստանյան առաքելության ղեկավարը քննարկել են 2014-ից 2017 թվականների Արժույթի միջազգային հիմնադրամի հետ Հայաստանի Հանրապետության ծրագրի ամփոփիչ ստուգման արդյունքները, անդրադառնալով Հայաստանի մակրոտնտեսական ցուցանիշներին և տնտեսության զարգացման միտումներին, գործարար միջավայրի բարելավմանը, օտարերկրյա ուղղակի ներդրումների ներգրավմանը, հարկաբյուջետային և դրամավարկային քաղաքականությանը վերաբերող հարցերի։ Հոսեին Սամիեին նշել է, որ Կարեն Կարապետյանի գլխավորած կառավարության գործունեության վերաբերյալ ստացել են դրական ազդակներ և դրանցից մեկը վերաբերում է հարկային ու մաքսային ոլորտում կատարված փոփոխություններին, ստվերը կրճատելու, վարչարարությունը բարելավելու ուղղությամբ։ Արժույթի միջազգային հիմնադրամի Հայաստանյան առաքելության ղեկավարի խոսքով ստվերի դեմ ավելի արդյունավետ պայքարելու գործում անհրաժեշտ է շարունակել ջանքերը հարկային ցանցն ընդլայնելու ուղղությամբ։ Ավելի ուշ վարչապետ Կարեն Կարապետյանի մոտ այսօր տեղի ունեցած խորհրդակցության ընթացքում քննարկվել են նաև Հայաստանի Հանրապետությունում կառուցապատման գործընթացների խթանմանը վերաբերող հարցեր։ Կառավարության ղեկավարը հետաքրքրվել է, որոնք են այն խոչընդոտները, որոնց կառուցապատողները հանդիպում են պետական մարմինների հետ աշխատանքի ընթացքում, և առաջարկել քննարկել փոխադարձ ընդունելի լուծումների տարբերակներ։ Չորրորդ ամիսն է, մենք ասում ենք, որ այս ճյուղը հետ է ընկել, ուզում ենք այն ակտիվացնել, որպեսզի մեր ընդհանուր ցուցանիշներում աշխուժություն մտնի, ասել է Կարեն Կարապետյանը։ Ոլորտի ընկերությունների ներկայացուցիչների բարձրացրած հարցերը հիմնականում վերաբերում էին կառուցապատում, հարկային վարչարարություն իրականացում, իրացում շղթային։ Վարչապետը նշել է, որ կենտրոնական բանկի հետ քննարկման փուլում է կառուցապատման ոլորտի ձեռնարկությունների ռեյտինգավորման հարցը, որը հնարավորություն է տալու խրախուսել լավ աշխատող ընկերություններին։ Բանկերի հիմնական լծակը սկսեմ կառուցապատման ոլորտից, սկսում է այսպես ասած գույքերի գրավադրմամբ, իհարկե ասենք ֆինանսավորում բացելուց առաջ, որտեղ սահմանափակում են, պայմանագրեր ունեն գնահատող կազմակերպությունների հետ։ Մենք բանկերին կարգադրություն տալու ոչ իրավունք ունենք, ոչ էլ մեզ պետք է։ Այդ մոտրապես նույնն է, որ վաղը ես հավաքեմ բնակարան առնողներին ու իրանք ինձ գան ասեն, հանձնարարություն տմոկոյաններից, որ $700 անոնց քառակուսի մետրը սարքեն 500, ես կասեմ, հա, ես վաղը կկանչեմ, կհանձնարարեմ։ Վարչապետ Կարեն Կարապետյանը նախորդին անդրադարձել էր Գյումրու Սելեկցիոն կայան Փակբաժնի տիրական ընկերության գործունեությանը, հրահանգելով ներկայացնել կայանի իրական հնարավորությունները։ Սելեկցիոն կայանը պետք է արդիականացվի, հարկավոր է ձեռնարկել հնարավոր միջոցառումները սերմարտադրության և սերմամբուծության ծավալների մեծացման ուղղությամբ։ Այսպիսին է եղել գործադիրի ղեկավարի հանձնարարականը։ Գյումրի Սելեկցիոն կայանում ինչքան գումար, ծախս, հող ենք դրել։ Ինձ մի հատ բացատրեք, $400,000 մենք
ավել ենք վճարում, քան ստեղ կարանք վերցնենք։ Տարես տարի դանում ենք։ Ինչի մենք առ այսօր մի հատ հաշվարկ չենք արել, ո՞նց անենք, որպեսզի կախվածությունը պակասացնենք, անդադար ասում ենք իմպորտազամիշենի, մի հատ նայեք Հայաստանի ինչ ա ներմուծում, դրա դիմաց ինչ ենք կարող անենք, չէ՞։ Գնում ենք պոմիդորը նայում ենք, չգիտեմ, այն մյուսը նայում ենք, ինչի՞ սերմը չենք նայում, եթե ունենք սելեկցիոն կայան։ Ինչու ներկրել դրսից, երբ հնարավորություն կա արտադրել ներսում։ Գյումրու սելեկցիոն կայանին վարչապետի անդրադարձը պատահական չէր։ Նա խիստ հրահանգեց ուսումնասիրել, պարզել սելեկցիոն կայանի իրական հզորությունն ու հնարավորություններն ու մշակել կոնկրետ քայլեր կայանի զարգացման համար։ $400,000 ամեն տարի ավել մի տվեք, 280 միլիոն դրամը սուբսիդավորումը, հետեմ փողնա, որը գնում է դրան։ Եթե մենք ունենք Գյումրի սելեկցիոն կայան 170 դրամով ընդդիմացում, ինչի՞ չենք մտածել դա մեծացնենք, ես չեմ հասկանում պրոստ։ Մեր հացատիկը մենք այսօր տեղում էլիտան վաճառում ենք 170 դրամով, այսինքն մեզանից կգնում է ծրագրի շրջանակներ մատուռ 170 դրամով, ապա դրսից ներկրված առաջին վերադադարությունը 350-400 դրամի շրջանակներում։ Բնականաբար որ եթե այդ գումարները դուրս գնացող գումարները ներդրվեն տնտեսության զարգացման եւ զորացման համար, ապա ամենը քտիլը, ինչպես մեր երկրի վարչապետն ասաց, միանշանակ լուծվող խնդիրները։ Գյումրու սելեկցիոն կայանում հիմնական խնդիրը կապված է նյութատեխնիկական բազայի արդիականացման հետ։ Սերմաբուծությունը եւ սերմարտադրությունը կատարվում է ավելի քան 50 տարվա պատմություն ունեցող տեխնիկասարքավորումներով, ռոկման ցանցն էլ արդեն շարքից դուրս է եկել։ Այս բարձիկների վրա աշխատին ինքը, որովհետեւ հավասար աշխատի 4 բարձիկի վրա է նստած։ Այդ մաշվել է, էլի արդեն չի էլ ճարվի սրանցից, բայց հենց աշխատում է։ Եթե մենք ունենանք զոր մեքենա-տրակտորային պարկ, որը ժամանակակից պետք լինի, որը կարող է լիարժեք բավարարել մեր ագրոտեխնիկական միջոցառումների խնդիրը, մենք ունենանք ռոկման ներտնտեսային ցանցի վերակառուցման խնդիրը լուծել, որ մենք կարողանանք լիարժեքորեն ժամանակին օպտիմալ պայմաններում լուծել ռոկման խնդիրները, հասկանում եք։ Այս բոլորը մեծ խանգարող հանգամանքներ են, որ մենք չենք կարող բանել։ Սելեկցիոն կայանի տնօրենը դրական է համարում վարչապետի դիրքորոշումն ու ավելացնում, գործընթացը պետք է մեկնարկեր վաղուց։ Կայանի արդիականացումը կնպաստի բերքատվության ցուցանիշի բարձրացմանը։ Եթե այսօր մենք 50 ցենտներ ենք ստանում միջի բերքատվությունը, այս մեր ունեցած հնարավորությունների շրջանակներում, ապա դա կարող է դառնալ 65 ցեններ, այսինքն իմ ասած 25-ից 30% բարձրանա, իսկ դա բավականի լուրջ ցուցանիշ է, չէ՞։ Եթե այսօր մենք ապահովում ենք 1500 հեկտար, ասենք աշնացան ծորենի, եւ 1100 հեկտար կարնացան ցանկարու ցանկատարածություն, այդ դեպքում դառնա 3000։ 3000-ի դեպքում, եթե մենք հեկտարից միջինը 30%-ով էլ հաշվենք, մոտակայս 5000 տոննա հացատիկի բարձր վերարտադրության սերմացումներ կլինի, չէ՞։ Գյումրու սելեկցիոն կայանի լաբորատորիան է, այն հագեցած է բոլոր անհրաժեշտ ցարքավորումներով։ Կայանում նաև ստեղծվել է սելեկցիայի եւ սերմաբուծության բաժին, հենց այստեղ պահվում են սերմերի բոլոր տեսակների նմուշները։ Կայանի զարգացման համար ստեղծված են բոլոր նախադրյալները։ Լաբորատորիան հագեցած է անհրաժեշտ բոլոր ցարքավորումներով, ինչպես նաև Գյումրիի սելեկցիոն կայանում գործում է կենբանկ, որը զբաղվում է բույսերի գենոֆոնդի պահպանությամբ։ Այսինքն սերմերի գնահատականը հենց տրվում է լաբորատոր անալիզների արդյունքների հիման վրա։ Սերմերի արտադրությունը վերածեք բիզնեսի ու շահույթ ստացեք, վարչապետի հրահանգն է։ Միայն թե այդ աշխատանքները երբ կյանքի կկոչվեն ու տեղի արտադրողների համար նոր հնարավորություններ կստեղծվեն, պարզ կդառնա առաջիկայում։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Պետիկամուտների կոմիտեն Գյուղմթերքի ապօրինի ներկրման 272 փորձ է կանխել, ավելի քան 18 տոննա պոմիդոր եւ այլ գյուղմթերք է հայտնաբերվել ավտոմեքենաներում հատուկ պատրաստված թաքստոցներում։ Պետական կամուտների կոմիտեն ակտիվ հողորձակցելով յուղմթերք արտադրողների եւ նրանց շահերը պաշտպանող համապատասխան կառույցների հետ եւս մեկ անգամ փաստում է, որ խիստ հետեւողականություն է դրսեւորում յուղմթերքի ներկրման ցանկացած անօրինական փորձի նկատմամբ։ Ներկրումների ամբողջ շթան գտնվում է խիստ վերահսկողության ներքո։ Կոմիտեն վստահեցնում է, որ սահմանին իրականացում են շուրջօրյա հսկողություն, հետեւաբար կանխվում են յուղմթերքի ապօրինի ներկրման փորձերը հանրապետություն։ ՊԿ տեղեկացնում է, որ իրականացված հետեւողական միջոցառումների արդյունքում մինչեւ 2017 թվականի ապրիլ 12-ը կանխվել է յուղմթերքի անօրինական ներկրման
2072-ի արդյունքում հայտնաբերվել է մոտ 18 տոննա յուղմթեր, հիմնականում պոմիդոր։ Իրավախախները համապատասխան ձևակերպումներից խուսափելու նպատակով ապրանքը փորձել են տեղափոխել ավտոմեքենաներում հատուկ պատրաստված տաքստոցներում։ Բոլոր փորձերը կանխվել են։ Ընդամենը 1 օր առաջ էլ սահմանին կանխվել է Ղարաբաղ մագնիշման մարկերով մոտ 50 կիլոգրամ պոմիդորի եւ արունգի ներկրումը։ Պետության հնդվորում այս անգամ էլ օրինախախտը գյուղմթերքը փորձել է տեղափոխել խնձորով ծածկված արկղերով։ Պետական կամուտների կոմիտեն հորդորում է ազանգել և պատրաստակամություն է հայտնում արձագանքել ու հետամուտ լինել խնդրի կարգավորմանը, միաժամանակ նախազգուշացնելով զերծ մնալ անօրինական ճանապարհով գյուղմթերքի ներգրման փորձերից։ Ճանապարհային ոստիկանությունը ուժեղացված ծառայություն է սկսել թաղանթապատ մեքենաների դեմ։ Ընդհանուր առմամբ 200-ից ավելի տրանսպորտային միջոց է հայտնաբերվել։ Երևանում ու ամբողջ Հայաստանում ոստիկանապետի կարգադրությամբ ճանապարհային ոստիկանությունը կրկին ուժեղացված հսկողություն է իրականացնում։ Թիրախում դարձյալ մքեցված դիմապակիներով մեքենաներն են։ Մայրաքաղաքում աշխատանքները ղեկավարում է Երևանի ճանապարհային ոստիկանության պետ Արման Հակոբյանը։ Վարորդների մեծ մասը նախորդ ռեյդերից հետո թաղանթը հեռացրել էին, բայց փաստորեն ոչ բոլորը։ 2 օրվա ընթացքում մուգ դիմապակիով 260 տրանսպորտային միջոց է հայտնաբերվել։ Այն վարորդները, ովքեր տեղում փոկել են թաղանթը, ազատ են արձակվել։ Նրանք, ովքեր արդարացումներ են փնտրել, պաշտոնյաների անուններ տվել, մեքենաները տեղափոխվել են ԳԱԻ Պլաշյատկա։ Շամշյանի տեղեկություններով մեծ թիվ են կազմել դատավորների, նախկին ու նորընտիր պատգամավորների, ոստիկանության ու քնչական ապարատի աշխատակիցների մեքենաները, որոնք հիմնականում եղել են վերջին դասի, համարանիշներն էլ գոլդ։ Մքեցված դիմապակիներով մեքենաների դեմ արշավը սկսվել է նաև մարզերում։ Աշխատանքները ղեկավարում է ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի հրամանատարը։ Հայաստանի տաքսի ծառայությունների գործատուների միության նախագահ Վահագն Սահակյանը համարում է, որ օրինական դաշտում գործող տաքսի ծառայությունները գտնվում են ոչ շահեկան վիճակում, իսկ անարդար մրցակցային դաշտի մեղավորն համարում է տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը։ Դաշտը մնում է բացի թողի, և տարիներ շարունակ, քանի դեռ պետությունը մտածում է օրենքներ գրելու, հաստատելու, առաջին ընթերցման ընդունելու, երկրորդ, մինչև ասում է լիցենզավորման նոր կարգը, այն հատվածը վարորդների այն մասը կամ տաքսի ծառայությունների, ովքեր ընդունել են այդ օրվա իսկ օրենքը, օրինապաշտ են եղել, լիցենզավորվել ու օրինական դաշտում աշխատում ուծում են իրանց հարկերը, մյուս մասը բացի թողի վիճակում տաքսի են վարում, առանց որևէ կոպեկ վճարելու գործում են, մի խոսքով անօրինական դաշտում և մրցակցային դաշտը շատ անհավասար է ստեղծվում։ Եվ անարդար է ստացվում։ Եվ անարդար է ստացվում, այո։ Այս իրավիճակից փաստորեն օգտվել են արդեն վերջին մի քանի ամիսների ընթացքում ոչ միայն մեր անփույթ վարորդները, անպատասխանատու ու տաքսի ծառայություններն ու անհատ վարորդները, այլ նաև արտասահմանյան կազմակերպություն։ Ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Արման Սահակյանը, որը կլինի նաև նոր խորհրդարանում, ընդունում է, որ որպես պատգամավոր շատ բան չի հասցրել անել։ Նա այսօր ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է, թե շատ բաներ որպես պատգամավոր արել է, շատ բաներ կիսատ են մնացել, սակայն հույս է հայտնել, որ կիսած ծրագրերը նոր խորհրդարանում կհաջողի կյանքի կոչել։ Ամեն մարդ իրա ոչ նույնի աշխատելու, հիմա մարդկաճառը ասում, մարդկազանգը կախում, հիմա խոսացողները խոսում են փառք աստծո։ Ձեր կախած զանգը։ Իմ կախը զանգեն է եղել, որ հիմա ընտրության արդյունքները դա երևում է, որ ասենք ինչ-որ քանակ ժողովրդի ամեն դեպքում հույսերը կապում իմ արած գործի հետ։ Դե ամեն դեպքում հիմա ես վերջերս իմ հայտարարությունը ես մեկում ասել եմ, ես ինձ շատ պարտավորված եմ զգում, որտեվ ամեն դեպքում եթե անհամեմատ չեն չի, արդյունքից բավարարված եմ ընտրությունների և Շիրակի ժողովրդի ձեններ ունենալը մեծ պատիվ, այմա մեծ պատասխանատվություն է իմ համար, դրա համար տարբերությունը կտենաք։ Պարոն Սահակյան, այդքան շիրակցի ձեզ որտեղից էր ճանաչում, եթե ամբիոնից դուք երբևէ չեք խոսել։ Գնացեք, եթե հարց ավելի լավ Շիրակում, տակ ես 8 տարի աշխատում եմ Գյումրիում, ու փառք աստծո լավ եմ աշխատում։ Դե տենց առանձնապես ինչ-որ հաղթանակը տարօրինակ կամ մեծ հաղթանակ մի համար եք, ես երրորդ անգամ եմ ընտրվում, մոտավորապես նույն քանակի ձեն եմ հավաքել, այսինքն երրորդ անգամ եմ մասնակցում, 3 անգամ։ Ես շատ նորանց կացրեցիք, ես դատերը ձեզ նշում էին, որ մրցակցությունը հիմնական հայ տեխնատուների։ Դե հիմա շատերը սխալվում էին, ինչ ասեմ, հա, հաստատ շատերը սխալվում էին, հա, ինչքան որ օրենքով կարելի է։
ՀՀԿ-ն գրոհ է կազմակերպում քաղաքասարակության նկատմամբ, այս մասին հայտարարությունը տարածել կոնգրես ՀՀԿ Դաշինքը։ Դաշինքը նաև հայտարարել էր, որ իրազեկ քաղաքացիների միավորման հավաքած և մամուլում հրապարակած նյութը պետք է դիտել որպես հաղորդում հանցագործության մասին, ինչին առաջինը պարտավոր էր արձագանքել կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Իսկ իրավապահ մարմինների պարտականությունն է այդ հիմքով վարույթ առուցել։ Հիշեցնենք, որ հանրապետության շուրջ 30 դպրոցի տնօրեն դատական հայց են ներկայացրել ընդդեմ իրազեկ քաղաքացի ների միավորում հասարակական կազմակերպության եւ նրա ղեկավար Դանիել Իոաննիսյանի։ Իրազեկ քաղաքացիների միավորումը քրեորեն պատժելի արարք չի գործել, ձայնագրելով ՀՀԿ-ի համար ցուցակ ներկազմող տնօրեններին։ Սա լրագրողական հայտնի հնարք է, որը կիրառվում է բոլոր երկրներում, ինչ որ հարցեր բացահայտելու համար։ Դպրոցների եւ մանկապարտեզների 30 տնօրեններ դիմել են դատարան ընդդեմ իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության, պահանջելով կազմակերպության անունից ներողություն հայցել եւ իրենց պատիվն ու արժանապատվությունը արատավորելու համար որպես փոխհատուցում յուրաքանչյուր տնօրենի 2-ական միլիոն դրամ վճարել։ Քաղաքակիրթ երկրներում գործնալ ուղիով կընթանար։ Քաղաքակիրթ երկրներում դա լինում է սկանդալ։ Դա լինում է սկանդալ, որին հետևում է հրաժարականներ, իրավապահ մարմինների հետ աշխատանք, հետաքննություն, պատվիրողների նկատմամբ ավելի խիստ պատիժ, քան իրականացնողների։ Մեդիակենտրոնի քննարկմանը մասնակցող իրավապաշտպանն ընդունում է, տնօրենների արժանապատվությունը ոտնահարվել է, բայց դատարանում պատասխանողի կարգավիճակում մեկ ուրիշը պետք է հայտնվեր։ Եթե նրանց արժանապատվությունը վիրավորվել է, նրանք պետք է դատի տային քաղաքապետարանի շտաբերի, մարզպետարանի համապատասխան աշխատողներին, ովքեր իրենց դրել են այդ վիճակի մեջ, որ իրենք և իրենց հայտարարել են։ Բոլորին է հայտնի եղել, որ հանրապետականը վարչական ռեսուրս է չարաշահում, բայց առաջին անգամ էր, որ փաստեր ի հայտ եկան։ Արթուր Սաքոնցի վստահեցմամբ սա է բարկացրել ՀՀԿ-ին, որն էլ դատարան դիմաց ուսուցիչների միջոցով փորձում է դեմքը փրկել, արդյունքում գնահատականի չի արժանանում օրենքի խախտումը։ Ամբողջ պետական ապարատը ուղղված է հանցագործությունների ոչ թե բացահայտմանը, այլ հանցագործությունների կոցկմանը։ Սրա հիմքում ես պետք է մի կարևոր բան էլ ասեմ, դա կոռուպցիան է։ Համակարգված կոռուպցիայի անձեռնմխելիության պաշտպանության նպատակը հետապնդում այս դատական հայցերը։ Այս վիճակից մենք պիտի դուրս գանք։ Առանց սրանից դուրս գալու ես արդեն համոզմունք ունեմ, որ քաղաքական կյանքում մենք փոփոխություններ չենք ունենա։ Բարեխիղճ մարդիկ պիտի լինեն այդ պաշտոններին, այդ գործերին աշխատող։ Այս համակարգը պիտի արմատապես փոխվի։ Հիշեցնենք, որ մարտի 24-ին խորհրդարանական ընտրություններից 9 օր առաջ իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպությունը հրապարակել էր 114 ձայնագրություններ, դրանցում դպրոցի ու մանկապարտեզի տնօրենները խոստովանել էին, որ ՀՀԿ-ի համար ընտրողների ցուցակներ են կազմում։ Շիրակի մարզում ներառական կրթություն իրականացնող դպրոցները 27 են, ներառված աշակերտների թիվը մոտ 1000 է։ Համապատասխան կրթություն ունեցող մասնագետները շուրջ 150 են։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպությունը դպրոցական ծնող խորհուրդների անդամների ազգային ասոցիացիայի հետ համայնքային գործընթաց կրթության մեջ համընդհանուր ներառման ընդառաջանունով ծրագիր է իրականացնում։ Նախաձեռնողները հույս ունեն 2 տարվա ընթացքում հայտնաբերել և որակյալ կրթություն ապահովել կրթությունից դուրս մնացած հաշմանդամություն ունեցող երեխաներին։ Լուսինե Համբարձումյանի որդին թիվ 7 հիմնական դպրոցի 6-րդ դասարանում է սովորում։ Հենաշարժողական խնդիրներ ունի։ Ներառական կրթություն ստացող առաջին աշակերտներից է։ Այսօր դպրոց չի եկել, վատ առողջ է։ Լուսինեն նշում է, որ դպրոցը հարմարեցված է, սակայն բազմաթիվ բաց թողումներ կան։ Սահմանից օգտվել եք, հենց դիմացից պատկերացրեք հարմարավետությունը մոտ լինելու առումով լավ է, բայց ներսը կարող է մարդիկան ուղղակի բռնակը միակողմանի հարմարը չեն կարող ասել լիարժեք հարմարավետ։ Չի կարող հարմարավետ լինել լիարժեք միակողմանի բռնակով։ Ինչպես են օգտվում ձեր մոտ։ Դե ես անպայմանիմ օգնությունը, անպայման ես առաջին դասարանում հետահաջախել եմ դասերին, դպրոցում եղել եմ ոչ թե դասասենյակում, դպրոցում ուղղակի զուտ սահմանգուցից օգտվելու համար։ Թեքահարթակները հարմար չեն, չկան համապատասխան ավտոբուսներ։ Հաշմանդամություն ունեցող երեխան ինքնուրույն դպրոց գալ գնալ չի կարողանում։ Հիմա կա ճիշտ է ինչ-որ քարտային միջոցներով տրանսպորտային գումարներ են փոխանցում, բայց դրանք այն չնչի գումարներն են, որ հնարավոր չի, դա տրված է միայն մեր մաշուկաներից օգտվելու համար, երթևեղային տաքսիներից օգտվելու համար, որը հնարաշարժողական խնդիր ունեցող երեխան չի կարողանա տրանսպորտ բարձրանալ։
թիվ 7 հիմնական դպրոցում ներառական կրթությունը ներդրվել է 2011 թվականից։ Հարմարեցված պայմաններում ուսման այս եղանակով 124 աշակերտ է կրթվում։ Դպրոցը վերապատրաստված 15 մասնագետ ունի։ Դասասենյակների կահավորումն ու դպրոցի հարմարեցումը ոչ միայն պետական բյուջեի միջոցների, այլ նաև հասարակական կազմակերպությունների աջակցությամբ է իրականացվել։ Ճիշտ է, պետությունը օգնում է մեզ, պետությունը, գիտեք, բավականաչափ բարձր է վճարում ներառական կրթության երեխայի համար, եւ այդ վճարից մասնագիտական խումբն է վճարում, այդ վճարից տրանսպորտի ծախսն է լուծվում երեխայի, այդ վճարից երեխան ամեն օր սնվում է փաթեթով, բայց ամեն դեպքում խնդիրն այնքան լուրջ է, որ մշտական պերմանենտ վերաբերմունք է պետք այդ խնդրի նկատմամբ։ Շիրակի մարզում ներառական կրթություն իրականացնող դպրոցները 27-ն են, դրանցից 3-ը ավագ են, 7-ը մարզի գյուղական, մյուսները քաղաքային համայնքներում են։ Ներառված աշակերտների թիվը մոտ 1000 է։ Համապատասխան կրթություն ունեցող մասնագետները շուրջ 150-ն են։ Մասնագիտական կրթություն ստացած մանկավարժների թվականը առաջին հայացքից թվում է շատ է, բայց մյուս կողմից ունենք լուրջ խնդիր կոնկրետ մասնագիտությունների գծով։ Բոլորս տեղյակ Շիրակի մարզում այդ առումով խնդիր է ներկայացնում հատուկ մանկավարժ մասնագիտությունը, որը այդ կոնկրետ գուցե և անուն անվանումը մեզ ոչինչ չասի, բայց իր բնույթով իմաստով շատ ավելի կարևոր է։ Հույս ունենք, որ Շիրակի Պետական Համալսարանում մյուս տարվանից այդ բացը գլրացվի, կունենանք համապատասխան մասնագետներ։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպությունը դպրոցական ծնողխորհուրդների անդամների ազգային ասոցիացիայի հետ ծրագիր է իրականացնում։ Նպատակը հետևյալն է՝ ապահովել, որ Շիրակի մարզում կրթությունից դուրս մնացած հաշմանդամություն ունեցող երեխաները որակյալ կրթություն ստանան մոտակա հանրակրթական դպրոցներում, և երկրորդը՝ հզորացնել համայնքային ներուժը դպրոցներում հաշմանդամություն ունեցող երեխաների ներառումը վերահսկելու համար։ Ովքեր են լինելու մեր ծիրախ խմբերը, դա հաշմանդամություն ունեցող դպրոցական 200 երեխա, նաև ինչպես նաև նրանց ծնողներ 300 ծնող, 300-ից, որով հետև նաև այնտեղ առնչվել են կանուղակիրներ նաև վերապատրաստումներով ուսուցիչների հետ, և ում համար է նախատեսված ծրագիրը 6 քաղաքային դպրոցի և 6 գյուղական դպրոց։ Այստեղ 6 գյուղական դպրոցը մի քիչ ճիշտ ասած մենք իրականում գրված է գյուղական, բայց իրականում գյուղական ինքը գյուղական չի, որովհետև մենք ընտրել ենք Արտիկ, Մարալիկ, հա, ավելի շատ այդպես մեծ դպրոցներ ենք վերցրել, որտեղ որ Շիրակի Գյումրի քաղաքից դուրս է գտնվում, որովհետև ինչ որ ձևով կարողանանք այդտեղ ավելի շատ թվով երեխաների ներառնված։ Ծրագրի դեպոգությունը 2 տարի է, դպրոցներն արդեն ընտրված են։ Նազլի Ելբակյան, Խան Հովանեսյան, այսօր։ Նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով Մերուժան Տերգուլանյանը և Նարա Շլեփչյանը նշանակվել են Հանրային հեռուստա-ռադիոընկերության խորհրդի անդամներ, ղեկավարվելով 2005 թվականի փոփոխություններով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 55-րդ հոդվածի 5-րդ կետով և հիմք ընդունելով հեռուստատեսության և ռադիոյի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 27-րդ հոդվածի առաջին, 2-րդ և 29-րդ հոդվածի 6-րդ մասերը, ինչպես նաև հաշվի են առնվել Հայաստանի Հանրապետության նախագահի 2017 թվականի մարտի 24-ի ՆԿ56Ա կարգադրությամբ ստեղծված ժամանակավոր հանձնաժողովի Հանրային հեռուստա-ռադիոընկերության խորհրդի անդամներ նշանակել Մերուժան Տերգուլանյանին լիազորությունների ժամկետը 6 տարի, Նարա Շլեփչյանին լիազորությունների ժամկետը դարձյալ 6 տարի։ Գերմանիայի Դորտմունդ քաղաքում պայթյուն է որոտացել Բորուսիա ֆուտբոլային ակումբի ավտոբուսի մոտակայքում գերմանական ֆուտբոլային ակումբի մամլոցարայության տվյալներով պայթյունի հետևանքով մեկ մարդ տուժել է, որը ինչպես պարզվել է թիմի պաշտպան Մարկ Բարտրանը։ Նշվում է, որ թիմը մեկնելիս է եղել Չեմպիոնների լիգայի 4-րդ եզրափակչի շրջանակներում անցկացվելիք Մոնակոյի դեմ հանդիպմանը։ Պայթյունը որոտացել է Դորտմունդյան ակումբի Սիգնալ Իդունա Պարկ մարզադաշտից 10 կիլոմետր հեռավորության վրա։ Վենեսուելական Բոլիվար նահանգի բնակիչները քարեր են նետել ավտոմեքենայի վրա, որում եղել է երկրի նախագահ Նիկոլաս Մադուրոն։ Միջադեպի տեսաձայնագրությունը Թվիթերի իր էջում տեղադրել է հայտնի ընդդիմադիր Միրանդա նահանգի նահանգապետ Էնրիկե Կապրիլեսը։ Տեղեկություններն այն մասին, որ Մադուրոն տուժել է միջադեպի հետևանքով, չեն հաղորդվում, նշվում է, որ պետական հերոստատեսությունը դադարեցրել է հեռարձակումը դեպքի վայրից, երբ քաղաքացիները ճեղքել են շրջափակումը և ուղվել դեպի ավտոմեքենան։ 5 մարդ ձերբակալվել է միջադեպի ներգրավվածության կասկածանքով։ Միացյալ Նահանգների կոնգրեսականները կոչ են անում Թրամփին ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Միացյալ Նահանգների կոնգրեսում շրջանառության մեջ է դրված նամակ, որում նախագահ Դոնալդ Թրամփին կոչ է արվում ճանաչել հայոց ցեղասպանությունը։
Միացյալ Նահանգների կոնգրեսի ավելի քան 80 անդամներ կոչ են արել նախագահ Դոնալդ Թրամփին ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Իրավիճակը եզակի է, քանի որ նախագահ Թրամփին ուղված նամակի տակ իրենց ստորագրություններն են դրել կոնգրեսի ներկայացուցիչների պալատի կարևոր արտաքին հարաբերությունների և ազգային անվտանգության հարցերով հանձնաժողովների ղեկավարներ հանրապետական Էդ Ռոյսը և Դևիդ Նունեսը և հանձնաժողովների ղեկավարի տեղակալներ դեմոկրատ կոնգրեսականներ Էլիոտ Էնգելը և Ադամ Շիֆը։ Դոնալդ Թրամփին ուղված կոչին են միացել նաև մի շարք սենատորներ, նրանցից է Մասաչուսեթսը ներկայացնող սենատոր Էդ Մարքին։ Ես նամակ եմ հաղելու նախագահ Թրամփին, կոչ եմ անելու նրան հետևել հանրապետական կուսակցության առաջնորդներին և ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Սենատորը հիշեցրեց, որ հայոց ցեղասպանության փաստն անցյալում ճանաչել են ԱՄՆ-ի մի շարք հանրապետական առաջնորդներ։ Նախագահ Ռեյգանից մինչև սենատոր Բոբ Դոլ հանրապետական կուսակցությունն ունի հայոց ցեղասպանության ճանաչման հսկայական ժառանգություն։ Ամերիկայի հայկական համագումարի գործադիր տնօրեն Բրայան Արդունիի խոսքով Սպիտակ տանը նոր նախագահի արկայությունը նոր հնարավորություններ է բացում։ Մենք ունենք նոր կոնգրես, նոր վարչակազմ և ցանկանում ենք համոզված լինել, որ այս փոփոխվող միջավայրում մեր ձայնը լսվելու է։ Ամերիկայի հայդատի հանձնախմբի ներկայացուցիչ Եղիսաբեթ Չուլջանն իր կողմից ընդգծեց, որ նախագահ Թրամփին ուղված նամակը կոչ է անում հայոց ցեղասպանության ճանաչման հարցում առաջնորդվել պատմական ճշմարտությամբ։ Ավրիլ 24-ին նախագահ Թրամփը հստակ առիթն ունի հայկական ցեղասպանությունը ճանչնալու որպես ցեղասպանություն և այդ ձևով հիշատակելու հայդատնաբը, ինչպես նաև Ամերիկայի ժողովրդի կյանք փրկիչ օժանդակությունը հայց ասպանության վերաբրողներում։ Նամակը ստորագրած կոնգրեսի ազգային անվտանգության հարցերով հանձնաժողովի անդամ կոնգրեսական Ադամ Շիֆը լավատեսորեն է տրամադրված։ Սա մեր լավագույն հնարավորությունն է կոչ անելու այս նախագահին ճիշտ քայլ կատարել և ճանաչել ցեղասպանությունը։ Ամերիկյան ավիաընկերությունը բռնի հեռացրել է ուղևորին ինքնաթիռից։ Չիկագոյում United Airlines-ի 7-ից մի տղամարդու բռնի կերպով թռիչքից դուրս բերման միջադեպի տեսագրությունը մեծ խնդիրներ է առաջացրել ավիաընկերության համար։ Կիրակի օրվա Չիկագոյից Լուիսվիլ թռիչքի համար նախատեսվածից շատ ավելի ավիաթոմսեր էր վաճառվել, ուստի ավիաընկերությունը խնդրել էր կամավոր մի քանի ուղևորների մեկնել այլ թռիչքով։ Կամավորներ իհայտ չեկան, որի արդյունքում ավիաընկերությունը որոշեց ընտրել պատահական 4 ուղևորների և ստիպել նրանց լքել օդանավը։ Երբ ուղևորներից մեկը հրաժարվեց լքել ինքնաթիռը, անվտանգության աշխատակիցներն ուշ կիրառեցին և բռնի կերպով հեռացրեցին նրան ինքնաթիռից։ Ավելի ուշ, երբ նա վերադարձավ ինքնաթիռ, նրա դեմքին արյան հետքեր կային։ Վնասվածներ ստացած ուղևորն ասել է, որ ինքը մասնագիտությամբ բժիշկ է և այդ գիշեր պետք է հասներ տուն հաջորդ առավոտն իր հիվանդներին զննելու համար։ United Airlines ավիաընկերության գլխավոր տնօրեն Օսկար Մունոզան հայտարարությամբ է հանդես եկել միջադեպի մասին, անվանելով այն տխուր միջադեպ բոլորի համար։ Նա ներողամտություն է հայցել ուղևորներից և ասել, որ ավիաընկերությունը կապ կհաստատի վնասված ստացած ուղևորի հետ այս միջադեպի հետևանքները հարթելու համար։ Այսպիսին էր օրվա լրահոսը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով ամենայն բարիք ցտեսություն։